Կարո՞ղ գիտես ալիկը մերը լա, որ թողնի այդ խայտարակությունից տունը քանդվի ալիկի։ Չես էլ ամաչում, մենք իրար այդ սեղան ենք նստել։ Գնացել ենք միմյանց տուն, բարեկամաբար իրար աչքերի մեջ ենք նայել։ Ու այդ ամենից հետո էսպես, լավ դու չես ամաչում, դու կարող ես հիշել գոնե մի դեպք, որ ինձնից ինչ որ բան խնդրեք ու չստանաք։ Եղել է մի դեպք, որ իմ օգնության կարիքը զգաք ու ես ձեռք չմեկնեմ։ Եղել է նման դեպք։ Գագի, գուցե դու խոսես, կինդ լալկվել է արդեն։ Ինչ ասեմ, Ալիկ ջան, բան էլ չկա ասելու։ Ինչ ասում ես, ճիշտ ես ասում տեղին։ Լավ, դու հիմա չես ամաչում, որ ամուսինդ գլուխը կախ կանգնել է իմ առաջ։ Չես ամաչում։ Չես ամաչում, որ ջահել երեխաների կյանք ես խորտակել։ Չես ամաչում։ Ալիկ, իմ Ռուզանն էլ է ջահել երեխա։ Դու հենց առաջինը քո երեխու կյանքն ես խորտակել, քո։ Ես չեմ ասում Սեդայի մասին, որ ես ամեն ինչից անտեղյակ մեկը, որ այսքան բան պիտի չիմանար, բայց եղավ ես պատմության մեջ։ Դու առանց ամաչելու մի քանի ջահել կյանք ես խորտակել, դու կին ես, մայր։ Մայրը բնազդաբար ուրիշի երեխաներին տեսնելիս գրկում ու փորձում ա պաշտպանել, դու դա ոնց կարողացար անել։ Լավ, բա դու։ Ալիկ ջան, ես հասկանում եմ, որ իմ ընտանիքի առարկը ներում չունի, բայց ես ես հարցով կզբաղվեմ, չգիտեմ էլ ինչ ասեմ, ոնց ասեմ, որ ներես։ Ներեմ, ոնց ներեմ, Գագիկ, ոնց ներեմ, կասես, ներում են էն ինչ զղջման արժանի է, դու էստեղ զղջման ինչ որ մի բան տեսնում ես։ Ոնց կարող եմ ներել, երբ երեխայիս ճակատագրի հետ է խաղացել, ոնց ներեմ, դու էլ հայր ես, դե ասա ինչ կան է իր նման դեպքում, ոնց ներեմ, մոռանամ։ Սաթիկ, հեռախոսդ բեր, էն ինչ որ նկարել ես տեսնեմ։ Սպասում ես, որ համոզեմ, բեր հենց հիմա հեռախոսդ։ Չփորձես քեզ մեղադրես, դու ամեն ինչ, ճիշտ ես արել։ Բայց այդ ինձ չի արդարացնում։ Ես վատ բան եմ արել շատ։ Հա, շատ վատ բան է, բայց դա տապարտելի չի։ Ես նորից եմ ասում, որ այն ինչ որ դու արել ես, աղբորդ մասին ես մտածել, փորձել ես փրկել, ու ոչ ոք չի կարող քեզ մեղավոր հանի։ Չնայած մենք էլ ենք մեղավոր, մենք էլ ենք սխալ։ Մամ, դու աշխարհի ամենալավ մաման ես, ու ես այնքան բան ունեմ քեզնից սովորելու։ Ես միշտ բողոքում եմ իմ բախտից, բայց ես այնքան երջանիկ եմ, որ ձեր նման ծնողներ ունեմ։ Ճիշտ ես ասում, մամա։ Ալիկ, ոնց որ գնաց դրանց տուն։ Սաթիկ ենց։ Հա, պատահական տեսա փողոցում, քայլում էր դեպի իրանց տուն։ Մամ, վախենում եմ։ Էլ չվախենաս, էլ չփորձես վախենաս։
Ամեն ինչ լավ է լինելու։ Ես վստահ եմ։ Ալիկը բոլոր հարցերը կլուծի։ Իրանք էլ մեզ չեն նեղացնի։ Մենք ենք սխալ, որ սկզբից հենց հորը չասեցինք, բաժանվել էինք երկու մասի ու լռում էինք, մտածում ենք, որ ինքներս էս հարցերը կլուծենք, բայց էլ չփորձես վախենալ, ամեն ինչ լավ լինելու։ Եկավ։ Շուտ կգաս, չէ՞։ Չգիտեմ, սուն, չգիտեմ։ Քեզ հետ եմ գնա բեր հեռախոսը։ Ես ոչ հավես ունեմ, ոչ տրամադրություն, ոչ էլ ցանկություն քեզ հետ խոսելու։ Չկա, ջնջել եմ։ Գագիկ, բացատրի կնոջդ, որ ես հազիվ եմ ինձ զսպում։ Սոտիկ, չես լսում, գնա բեր։ Ասում եմ, ջնջել եմ, Կակո։ Չէ, դու իսկականից իմ համբերությունն ես փորձում չեմ հասկանում։ Էնպես մի արա, որ դիմեմ ուրիշ միջոցներու քեզ համար ավելի ցավոտ լինի։ Ասեցի գնա բեր։ Չկա։ Մամ ջան, խնդրում եմ, գնա բեր։ Մի արա ասեց։ Ուրա հեռախոսդ, խնդրում եմ։ Ալիկ ջան, իրոք չգիտեմ էլ ինչ ասեմ, ոնց ասեմ, իրոք չգիտեմ։ Ոչ մի բան էլ մի ասա, պարզապես պետք էր ժամանակին կարգին ու ուժեղ տղամարդ լինել, որ չհասնեիր այս պայմաններին, թե չէ ես ինչա, կինը դա քո փոխարեն հարցեր լուծում։ Բան չեմ ասի, ինչ էլ ասես, լռելու եմ ու լսեմ։ Ես քեզ ոչ կամ պատվեմ, ոչ էլ կվիրավորեմ, դա տղամարդուն վայել բան չի լինի։ Պարզապես ուզում եմ ասել քեզ, որ դու ավելի խորը նայես այս ամենին, այդքան բան։
Հիմա ուր գնանք։ Կարևոր չի։ Ես ինչ ես արել, Սաթիկ։ Ես քանից հետո ո՞նց ես կարողանում ես մարդու աչքերին նայել, հա՞։ Ո՞նց։ Վերցրու ու այն ինչ որ նկարել ես քո իս ձեռքով ջնջիր։ Քեզ հետ եմ։ Ինձ հիմարի տեղ չդնես, մյուս բոլոր տեղերից էլ ջնջիր։ Դե ինչ, Սաթիկ։ Հիմա հասկացար ինչ արեցիր դու, հա, հասկացար, որ այլևս քեզ ոչ ոք ընդհանրապես մարդու տեղ չի դնելու, դու քո ամբողջ կյանքում ամաչելու ես ինքդ քեզնից, դա գոնե հասկացար։ Ես իմ երեխու համար եմ արել։ Ես քեզ պես մայր առաջին անգամ եմ տեսնում, քեզ պես կին առաջին անգամ եմ տեսնում։ Դու մի բառ անգամ հիմա չես կարողանում արտաբերել, որովհետև ամաչում ես։ Հիմա լսիր, ես քեզ ինչ եմ ասում։ Դու բացարձակ ազատ մարդ ես ու արա այն ինչ ուզում ես։ Ուզում ես դիմում գրել ոստիկանությունում, գրիր դիմում։ Ուզում ես ուղարկել նկարածդ ինչ որտեղ, ես գիտեմ, որ դու ինչ որտեղ պահած ունես դեռելի այդ նկարածներդ, համոզված եմ նույնիսկ դրանում, ուղարկիր ուր կցանկանաս, արա այն ինչ ուզում ես, ինձ համար միևնույն է, հիմա չկան ոչ կինս, ոչ Արեգը, ոչ Աննան, ոչ Ռուզանը, ոչ ոք, կանք ես ու դու, արա ինչ կարող ես, ես կսպասեմ։ Սաթիկ։ Ալիկ, մի պես սպասիր։ Ինչ է եղել։ Ուզում եմ, որ հավատաս, եթե ես ամենից տեղյակ լինեի, այսպիսի բան չէր լինի։ Ես քեզ հավատում եմ, հավատա, որ հավատում եմ, ենքան, որ մենք անհամաձայնություններ ենք ունեցել, դա էլ ա եղել իհարկե, բայց չեմ կարող նաև չասել, որ դու պատվի մարդ ես ու ես քեզ իսկապես հավատում եմ, բայց կինդ այդ ամեն ինչը մի վարկյանում նետեց աղբանոցը։ Ես իրափոխարեն ներողություն եմ խնդրում։ Ինչ անեմ ես այդ ներողությունը, ասենք ես ներեցի բա աղջիկս, դու պատկերացում ես, թե ինչ ապրումներ ա ունեցել աղջիկս, ով ա այդ ապրումների համար պատասխան տալու, գլուխդ կախելու փոխարեն լավ կլիներ, որ ընտանիքիդ ղեկը վերցնեիր, ձեռքդ ու այնպես անեիր, որ ոչ մեկը գլխիդ վրայից չթռներ։ Միակ բանը, որ ես հիմա այլ կերպ չեմ լուծում ես հարցը, էնա, որ ես ամենի հեղինակը կինը տա ու կինը։ Հանգիստ եղի, ես Սաթիկ հետ կխոսամ, ոչ մի ավելորդ բան չի լինի։ Աստված սիրես, ինքն ազատ է իր որոշումների մեջ ինչ ուզում է թողանի, ես մինչև հիմա ոչ մեկից չեմ վախեցել ու չեմ էլ վախենալու երբեք։ Ալիկ, ես… Վերջ, դու հանգիստ անցի քո գործին, այսքան բան։
ուղղակի ուզում էի ամեն ինչից հեռու լինեինք։ Դրա համար ենք եկել ստեղ։ Ես էլ էի ուզում։ Իոպե։ Ես էլ մեր հին ու բարի օրերից ամենաց է։ Ինչ ես մտածում։ Թե ինչքան դժբախտ եմ ու վատն եմ, որ այսքան մարդ տուժեց իմ պատճառով։ Ես հենց ամենասկզբից պետք է ասեի քեզ։ Չեմ ասում, որ վատ բան չես արել, կամ սխալ չես արել, բայց նաև չեմ մեղադրում քեզ։ Չեմ եղադրում, որովհետև քո դաժան կյանքի ապրումների մեջ ես էլ եմ մեղավոր։ Ես քեզ չպիտի մենակ թողնեի, ես պիտի կողքիդ լինեի, ես հիմա հասկանում եմ, թե ինչ ապրումների միջով ես անցել ու… Ներիր ինձ, Պոլես։ Ես քեզ պետք է ասեմ, պապ, ոչ թե դու, ախր դու հենց սկզբից ինձ զգուշացնում էիր, որ ինքը այն մարդը չի, որ հեռու մնամ իրանից, ես չլսեցի քեզ, ու հիմա ինքս ինձնից այնքան եմ ամաչում, որ ուղղակի չեմ կարողանում սենյակիցս դուրս գալ շփվել ձեզ հետ։ Ու շատ իզուր, լսիր քեզ ինչ եմ ասում, դու այլևս ոչ մի պատճառ ու առիթ չունես վախենալու։ Պարզ է։ Այսինքն, Սաթիկը… Սաթիկը ինչ, մոռացիր Սաթիկին, ես թույլ չեմ տա, որ ինչ-որ ոչնչություն իմ աղջկա ճակատագրի հետ խաղաղ ու ենել այդ ձևով, թույլ չեմ տա, ես քո կողքին եմ, ես միշտ քեզ հետ եմ լինելու։ Պապ… Միայն դու հավատա, հավատա ինձ ու ապրիր, շարունակիր ապրել։ Պապ, կներես, ինձ խնդրում եմ։ Լավ, ասեցի էլ մի շարունակի, վերջ։ Պապ, Արեգն էլ լավ կլինի, չէ։ Ես իմ ընտանիքի վիզը ծուր չեմ թողնի, ու նա, ով իմ ընտանիքի հետ էսպես ավարվել, կուլ չի տալու արածը։ Ես մտածում էի էլ ինձ չես հասկանա ու… Ու ինչ, ու երես կթեքեմ քեզնից։ Հա։ Էլ ինչի համար է մարդ ապրում, եթե գոնե իր իսկ սխալների վրա չի սովորելու։ Պապ, ես քեզ ենքան շատ եմ սիրում։ Ես էլ քեզ եմ սիրում, Բալես։ Վերջ։ Ուզում ես ասեմ, ինչ եմ քեզ կանչել։ Հա, Արեգ, շատ եմ ուզում։ Ուզում եմ ամեն ինչի մասին խոսենք։ Ուզում եմ հասկանանք վերջապես ու իմանանք, թե ինչից պետք է վախենանք։ Դու ոչ մի բանից։ Իսկ դու… Ես էլ չեմ վախենա ոչ մի բանից, որովհետև վախենալու բան չկա։ Արդեն չկա ոչ մի վախենալու բան։
Ուղղակի ես պիտի վստահ լինեմ, որ դու ինձ սիրում ես։ Ու իմ հետ ես։ Պետք է իմանամ, որ նոր հետո ամեն ինչի մասին խոսանք։ Ինչ որ բանա փոխվել։ Սեդային ասա իրան եմ սպասում։ Չես տեսում։ Տանը չի։ Բա ուրա։ Չգիտեմ, իրոք կուզես իմանաս, թե որտեղ է, դրա համար ավելի լավա չասեմ։ Իսկ կարաս չփիլիսոփայես ու ասես, թե ուրա։ Տեղ ա գնացել։ Աղջիկ ջան, հետս հանելուկներով մի խոսա։ Ուր ա Սեդան։ Լսի, աղջիկ ջան, քեզ թվում է ես այդքան ժամանակ ունեմ ու պետք է ստեղ կանգնեմ ու համոզեմ, որ խոսես։ Համոզելու ոչ մի բան չկա։ Ու չեմ էլ ուզում տպավորություն լինի, որ ինչ-որ բան եմ թաքցնում, որ հետո էլ ասեմ Սեդան տեղ ա գնացել։ Նոր ուրիշ բան էիր ասում, շատ խորհրդավոր տոնով։ Էդ ինչ փոխվեց։ Սեմ ջան, ես չգիտեմ դու որտեղ ես խորհրդավոր տոն տեսել, բայց ես յուրահատուկ տոնով չեմ խոսել։ Ուղղակի մտածեցի, կարողաց Սեդան չի ուզում, որ դու իմանաս, թե ուր ա գնացել։ Ամեն դեպքում ազատ մարդ է, իրավունք ունի, կարծում եմ, որոշելու։ Իսկ կարաս չխառնվես իր կյանքին ու ասես, թե ուր ա գնացել։ Ուր ա Սեդան։ Գնացել ա Ռուզանին տեսնի։ Հմ։ Ինչ։ Չէ, ուղղակի մի քիչ իրականությանը մոտ չի։ Արդեն գնամ, եթե թույլ կտաս։ Աշխատի սրանից հետո չերկարացնես ու կարճ ու կոնկրետ պատասխանես հարցերիս։ Հա մեկ էլ մի խառնվի ուրիշի կյանքին, այդ լավ բան չի։ Ինչքան էլ ընկերուհի լինես, մոտ լինես, այդ քո կյանքը չի։ Պարզա։ Իմ ու քո հարաբերությունները ի սկզբանե չի ստացվել։ Դրա կարիքը չի էլ եղել։ Հա, իսկ ես ու Սեդան մոտ ընկերուհիներ ենք։ Դրա համար մեր կյանքին խառնվել պետք չի։ Ամենաքիչը դա կուզենայի, որ դու Սեդան մոտ ընկերուհիներ լինեիք, բայց ինչ արած։ Գնամ, հա։ Բայց ինձ թվում էր արդեն ստեղ չես։ Բայց ոնց որ տեղ էիր գնում։ Ինչ-որ բան ա փոխվել Սեդ։ Չէ, Արեք։ Բա ինչ ես տենց չուզենալով պատասխանում։ Արեք, դու իմ համար շատ հրազդ մարդ ես։ Շատ կարևոր ես իմ համար։ Ու ես ամեն ինչ արել եմ միշտ, որ դու վտանգներից հեռու լինես։ Միշտ ամեն ինչ անելու եմ։ Այսինքն ոնց հարազատ մարդ։ Արեք։ Սեդ, ես սիրելուց եմ խոսում, դու ասում ես հարազատ մարդ։ Դու ինքդ գիտես, որ ես միշտ ամեն ինչ արել եմ, որ ինձ քեզնից հեռու պահեմ։ Որովհետև հասկացել եմ, որ վտանգավոր է, որ սխալ է։ Բայց մի բան հաստատ գիտեմ։ Ուզում եմ, որ դու էլ իմանաս։ Մենք ուր էլ լինենք, միշտ ինչ-որ բան մեզ իրար է կապելու։ Ինչի՞ չես ասում, որ ինձ սիրում ես։ Ինչ ես խուսափում այդ ասելուց հետ։ Չկա քո մեջ այդ զգացմունքը։ Հա, չկա։ Նենց են արել, որ այդ զգացմունքը դելա կորել։ Չեմ հասկանում, ինչ ես խոսում։ Շատ լավ էլ հասկանում ես։ Ուղղակի ես չեմ հասկանում, թե ինչի չես ասում, ինչ ես խուսափում ասելուց ամեն անգամ։ Թե պարտադիր ուզում ես այդ պատճառի անունը տամ։ Արեք։ Ինչի չես ասում, որ առաջվա նման իմն ես, որ ինձ սիրում ես,
որ պատրաստ ես պայքարել։ Ինչ ես միշտ կիսատ թողնում սետ խոսքդ։ Ինչ ես հիմա կիսատ թողնում խոսքդ, այն դեպքում, եթե դու գիտես ինչ ա եղել։ Այն դեպքում, եթե գիտես ես իմ քայլերն ինչի համար են եղել։ Արեք, այսքան ինչ եղավ հերիք էր։ Ես էլ էր մեզ շատ ու անհաղթահարելի։ Սետ քո համար ա անհաղթահարելի։ Ես դեռ պայքարում եմ։ Ինչ ես ուզում, որ ես քեզ ասեմ։ Հենց էտա չեմ ուզում, որ իմ ասելով ասես ինչ-որ բան։ Ես ինչի եմ հիմա ստեղ։ Ինչի է նորեկը, երբ որ իմացա, որ դու լավ չես։ Ես ինչի եմ Ռուբենենց տանը մնում։ Արեք, ես անընդհատ ինձ փորձել եմ հեռու պահել քեզնից, որովհետև էլի եմ ասում, հասկանում էի, որ այդ սխալ ա։ Մենք այնքան խոստումներ ենք իրար տվել, ու այդ խոստումները տենց մնացել են խոստումներ։ Ես ուզում եմ, որ հիմա չխոսենք, չխոստանանք իրար, ուղղակի տեսնենք, թե ինչ ենք արել բացի խոսելուց։ Արեք, ինչի ինձ ասեցիր, որ կարող է չհասցնես էլ, հը՞ն։ Ամեն ինչ այդքան վատ ա։ Մամ, չեմ կարողանում Արեգին գտնեմ։ Հանկարծ չզանգես։ Ինչի, գիտես որտեղ ա։ Ենթադրում եմ։ Քիչ առաջ մենք խոսում էինք ու մտածում եմ, որ Սեդայի հետ ա հիմա։ Երանի միասին լինեն։ Ես չգիտեմ հետո ինչ կլինի, բայց գոնե ինչ-որ չափով մեղքս կթեթևանա, եթե միասին լինեն։ Ինչ չէ իր ասում, որ դու ամեն ինչ գիտես։ Մենք այդքան հանդիպելու առիթներ ենք ունեցել Սեթ։ Ես ճղայնացել եմ, գոռացել եմ, մեղադրել եմ քեզ։ Դու հասկանում ես, որ ինձ ասեիր, որ դու տեղ եկես, շատ բան ուրիշ ձև կլիներ։ Շատ բանը որ ամեն ինչ ուրիշ ձև կլիներ։ Ու մենք իրար հետ այս հարցին լուծում կգտնեինք։ Մաման պիտի քեզ ոչ մի բան չասեր։ Չէ, Արեք։ Հա, իմ մերն ասեց։ Բայց սխալ ա արել։ Դու առավել ևս սխալ ես արել, որ այդ ամեն ինչը իմանալով հանդերձ անում էիր բաներ, որ ինձ ամենաշատն էր կոտրում։ Արեք, իսկ ես ինչ անեի։ Դու չես պատկերացնի, ուղղակի քո մաման ինչ վիճակում էր։ Ինքը շատ վատ էր։ Ես չէի կարող, ուղղակի այդքան մարդու ճակատագրի վրայով անցնեի։ Իսկ դու գիտես քո ճակատագրի հետ ովքեր են խաղացել։ Հա։ Քո համար ամենահարազատ մարդիկ քո ճակատագրի հետ խաղացել են Սեթ։ Ես մորս չեմ արդարացնում, բայց հասկանում եմ, որ ծնողը վախեցել ա դրա համար այդ քայլին գնացել։ Բայց դու գիտեիր, Սեթ, դու իմացել ես։ Ինչի ինձ չէիր ասում, ինչի իմ հետ չէիր խոսում։ Այն դեպքում, եթե դու ամեն ինչից տեղյակ ես եղել, ասեիր, խոսայինք, կհասկանայինք, մի լուծում կգտնեինք իրար հետ։ Ինչ ես լռել։ Արեք։ Ինչ, Սեթ։ Ես այդ օրը քեզ ամեն ինչ պատրաստվում էի պատմել։ Ամեն ինչ։ Ուղղակի չհասցրեցի։ Ես այդ օրը վերկացա ու եկա քաղաք, որ բոլոր հարցերը լուծեմ։ Քեզ էլ տեղյակ էի պահել դրա մասին։
հասկանում ես, որ չէի կարա հետել չանեի, որովհետև մեջտեղում Աննան կար։ Իսկ Աննան իմ համար այս կյանքում ամենակարևոր մարդկանցից մեկն է, դու էլ լավ գիտես սետ։ Եկել էի տեղյակ պահի, որ ես ամեն հարց կլուծեմ։ Սետ, ես դրանից առաջել եմ շատ բաներ արել, շատ-շատ բաներ եմ արել, ուղղակի չի ստացվել։ Գիտես, անգամ Ռուբենին ու Աննային փորձեցինք հանել երկրից, ուղղակի այդ վթարը եղավ ու էլի նորից չստացվեց ոչ մի բան մեր մոտ։ Դու հասկանում ես ինչեր են եղել, հա՞։ Սետ, բայց դու ամեն ինչ իմացել ես ու քեզնից ոչ մի բան կարիք չի եղել թաքցնելու։ Ընդամենը մեզ մնում էր իրար հետ խոսեինք, հասկանայինք ու պայմանավորվեինք, ու այս հարցը այսքան չէր երկարի։ Արեք, քեզ հիմա հեշտ է մեղադրել ինձ։ Իսկ դու իմ վիճակը պատկերացնում ես։ Ես թողնում եմ բոլորին ու ամեն ինչ, ու գալիս եմ քո հետ, արթնանում եմ քո կողքին, մտածելով, որ մենք էլ չենք բաժանվելու։ Իսկ հետո ինձ մամատ է զանգում, դու այդ հանդիպմանը ներկա չես եղել, դու չես կարա պատկերացնես մամատ ինչ վիճակում էր Արեք, ինքը լացելով ինձ խնդրում էր, որ ես քեզնից հեռու մնամ։ Հիմա դու ինձ ասա, ես այդքանից հետո ոնց կարող էի մորդ խոսքի վրայով անցնել։ Ու այդ նշանակում է, որ դու պիտի թողնեիր ու գնայիր Սետ, հատքած ունենալով մեր ապրածի ու մեր զգացածի վրա։ Բա ինչ անեի, ես գիտեի, որ դու ինձ ես ընտրելու, եթե ես քեզ ճշմարտությունը ասեմ, որ գիտեմ։ Իսկ այդ ընտրությունը կարող էր ճակատագրական լինել Արեք, համ քո, համ Աննայի համար։ Բա եթե այդքան բանը գիտեիր, ո՞նց էիր մտածում, որ եթե ես քեզ ինչ-որ բան եմ ասել, չէ, ասել եմ սպասի, ես քեզ ամեն ինչ կպատմեմ։ Ուրեմն ինչ-որ մի բան մտածել եմ, չէ, արդեն տարբերակ գտել եմ այդ հարցը լուծելու։ Ինչի ինձ չվստահեցիր, ինչի ինձ չսպասեցիր Սետ, թե քո համար այդքան հեշտ էր, ոնց որ դու ես ասում, իմ հետ արթնանալուց հետո վերկանալ ու գնալը։ Արեք, իմ համար երբեք հեշտ չի եղել, նամանավանդ երբ հարցը քեզ ա վերաբերվել, բայց ես ամեն ինչ քո համար եմ արել, քո ու Աննայի մասին մտածելով, հասկանում ես։ Չէ, Սետ, դու չպիտի գնայիր։ Ես իրոք ինչ արել եմ քո մասին մտածելով եմ արել, քո ու Աննայի համար եմ արել Արեք։ Մեկ-մեկ դու ինքդ քեզ ոնց ես հասկանում։ Այսինքն, ես կյանքում ես ամենաքիչը կուզեի դու իմ համար ինչ-որ բան անելու դեպքում Սեմի կողքին լինեիր, ինչ-որ բան անես իմ համար Սեմի կողքը մնալով, այդ ես կյանքում ամենաքիչը կուզեի Սետ։ Դու չգիտեիր, որ քեզ Սեմի կողքին տեսնելը իմ համար ամենավատ բանն է, չգիտեիր։